Դերևս վերջերս քաղաքի ճոճաշեն թաղամասի բնակիչները դիմել էին բողոքով, որ իրենց թաղամասում քիչ են աղբամանները, ու իրենք ստիպված են աղբը թափելու համար անցնել մի քանի փողոց այն կողմ։ Սակայն կոմունալ ծառայությունը լուծեց այդ խնդիրը և թաղամասը համալրվեց աղբամաններով։ Այսօր մեր նկարահանող խումբը ֆիքսեց վերոնշյալ թաղամասի բնակիչների կողմից ցուցաբերած անփույթ վերաբերմունքը, պատճառաբանելով, որ աղբամանները շատ են լցվում դրա համար ստիպված աղբը թողել են գետնին։ Այս հարցը պարզաբանելու համար դիմեցին կոմունալ ծառայություն, որտեղ վարորդը ներկայացրեց իրավիճակը։ Օր մեջ կերտանք ամեն տեղը, ամեն օր չենք գնա, որովհետև տեխնիկան քիչ է, կերտանք, ճոճերը կերտանք կա օր մեջ, ես մի օրում կերտանք, մի օրում չենք կերտա։ Կողքի նախ թափազներն են նախ պաստանի, մենք ժողվենք կա, վերցնենք կա, հետևը ուրնաները դարդակ իրենք բերեն ժողովուրդի անպույթության պատճառով բերեն կուշտը գցագեն, բայց այդ բան չեկա, որ աղբը մենակ հետնում վերա չվերցնենք, երբ կուզել են 100 հոգի մարդ կա, կրնանք կերտա հարցնե, բանենը, որ մենք աղբը անպայման վերցնենք կա, չենք թողնե գետնում վեր աղբը, պաստայանի, օր մեջ, սաղները դիկավ կրնան ասե, որ մաշինան օր մեջ ամեն ուրնյային քով պետի թապեք ուրնյաները։ Ժողովրդին անպույթությունն է, բերենգը, հերվենի հետ մաշինդեց են թաբլենգը, աղբամանն է դարդակ է, իրենք չի են իքենը հեջ, այդման հետևել խոսինգը, վիել որ խոսի թող ասե, որ մուսրը չեն վերցնե, կամ իրեք օրը չի են եկեք կամ չէ, իդման բան չեկան է, օր մեջ մուսրը վերնակ է, ճոճաշենը, նորաշենը, իրարի հետ, երևանյան առանձին, օր մեջ։